առավոտ։ Արի որ մանչ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սողոմոն Աղայանի ես։ Շատ հաճելի է, բարի գալուստ Հայաստան։ Պիտի որ բարի լա։ Գնացինք։ Օ, լեյքերը պիտի գան։ Հա, լավ է։ Դե ինչ անեմ ինք։ Արի էտանք դուրս սպասենք։ Շնորհակալ եմ։ Գնացիր։ Yeah։ Սա որ ես ես պիտի կայնի։ Էյ, բարև։ Հա։ Էդ թուղթը քեզի ուրդեղից։ Մեր հյուրանոցից, Հոպեր ջան, հյուր ունենք, եկել եմ դիմավորեմ, տանեմ հյուրանոց։ Էսով ինձ պիտի տանես հյուրանոց։ Այ, Հոպեր ջան, դու սես մի նայ, իդեալական ավտոյա, սրանով քեզ հյուրանոց չէ, աշխարհի ծերն էլ կտանեմ, դու հանգիստ եղի։ Ոնց որ ասում են, բարի գալուստ Հայաստան։ Էդ մուգն էլ պիտի գա մեզ հետ։ Մուգ չկա, այ Հոպեր ջան, Ճանճերն էլ պիտի գան մեզ հետ։ Սա ես քեզ տանում եմ հյուրանոց։ Հե, հե, դուք իստակ է, նոր եմ ադեմ մի այո։ Տանում եմ քեզ հյուրանոց, հետո մի քանի գործ ունեմ։ Կգնամ արեստավորի մոտ։ Էդի առաջ չէր անի։ Այնտեղ Տուրքիա, ահագի կարդանա, գործեր կա։ Դու հանգիստ եղի, Հոպեր ջան։ Էսով ինձ հյուրանոց պիտի տան։ Այո։ Եա։ Գնաց։ Դուք ուրիշ բան չունեք։ Աղդոտ։ Ես այդքան դրամ եմ վճարել։ Ես կուզեմ էտամ հոթելը իրան հետ։ Հեյ, պաժար ընկավ, տղա, պաժար ընկավ։ Եա, ինչ կվառի։ Իմ վրազել է սրա փչանալը։ Փու։ Ինչ վրազուշ հեգար։ Էսի մի վարվիկը, ինչ պիտի անես։ Իչի, իչի։ Ընչ իչն իմ։ Դո իչի բրտենք այ մարդ։ Ինչ բրտենք, հաց պիտի բրտենք։ Ասում եմ իչի հրենք, հրենք որ մեքենան աշխատի։ Այդպես ես անում որ ժողովուրդը Հայաստան չի գալիս։ Կուկանի հետ բամպասեն կը ժողովուրդ չի ուզե գա։ Yeah, I got 60 rubbish trucks in America, ասենց junk բան չկա։ Ես հեչ չեմ իմ Բարև ձեզ։ Ինչ որ բանով կարող եմ օգտակար լինել։ Այո, Այ ախպեր, մեքենան ա փչացել, ես էլ պիտի հոպարի շտապ հասցնեմ հյուրանոց, ախպեր, մի չգիտեմ ինչ անեմ, մեքենայի կապոտը բացեմ, թե հոպարի բերանը փակեմ։ Այ հոպարի բերանը պիտի փակես։ Ինչը պիտի փակես։ Էսի քու երած բաներն ա, էս ջնկով եկել ես, ընձի կտանիս հյուրանոց, էս Ճիշտ ասում, ճիշտ ասում, էլ ես մարդը, սենց սպասարկում չի լինում։ Մարդիկ գալիս են Հայաստան, միանգամից տպավորություն եք փչացնում։ Ասեք ձեր հյուրանոցը որտեղ է, ես ձեզ կտանեմ։ Հա, շենքերը բեր, շենքերը բեր, բեր, բեր։ Համեցեք, համեցեք։ Բանը մերա։ Եկեք, եկեք, համեցեք։ Մի նյարդայնացեք, Նորմալ է, նորմալ է, նստեք։ Ամեն էշը ես տեսել եմ չորս ոտք ունի, ես Ոչինչ, առաջինը, ոչինչ, որ կանցնի, մենակ կանցնի, երկու հատ կանցնի։ ունի։ Եկել ա քարով մեզի կոխեցել է այստեղ, կասեք, քարը սղմե։ I can't push a car. I'm 70 years old. What the hell am I gonna be pushing a car for? Շուտ երա։ Հեսա, հեսա, մի վայրկյան։ Գնա, եթե ես հասնեմ հոթելը, քեզ ինչ պիտի անեմ։ Այսօր վճարեցի։ Այ, հոթելը էս նման ա։ Չէ, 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 ամեն ինչ հրաշալի է։ Պարոն Աղայան, լավ եք։ Չեմ գիտեր, մանչս, հոգիս Հայաստանին մեջ կցնցա, մարմինս քիչ մը կգոդրատվի։ Երևի օդանավին մեջ քիչ մը մրսած եմ։ Հոգ չէ, հոգ չէ, կանցնի։ Էս։ Չգիտեմ։ Այս չէ, լավ, անցի։ Ախ, ստե ոնց կապրեի։ Որովհետև ռաբիս ես։ Ինչ կասես։ Շատ լավն ա։ 043 41։ Տեսնենք էս ով ա։ Բեգլարյան, Քավոր, Քավորջան, շեֆ, Մուկիկես Հակոբձյա։ Լավ եկած։ Հակոբ Բեգլարյան։ Հեսա Հակոբ ջան։ Պարոն Աղայան, բա ինչի եք այդ հյուրանոցը ընտրել, եթե կարելի է դա հյուրանոց անվանել։ Պարոն, հո ասեցին five star hotel ա։ Five star? Five star այդ հոթելում մենակ Հոնդուրասի դրոշն ա։ Հետ մնալու տեղ չի։ Չնայած ավելի լավ ա գնանք տեսնենք։ Yeah, հետանք տեսնենք։ Պարոն Աղայան, ասեք, որ Երևանը սիրունացել ա, երիտասարդացել ա, ջահելացել ա։ Ես ինչ գիտեմ, առաջի անգամն եմ եկել։ Լուրջ։ Լուրջ։ Ա, հուսամ օդանավակայանում տեղի ունեցածը կլինի առաջին ու վերջին անախորժությունը։ Առաջին անգամ եք Հայաստանում, չեմ ուզում վատ տպավորություններ ստանաք։ Նորից ցույցեր են անում։ Yeah, ինչի, ինչ կուզեն։ Դե ուզում են աշխարհի բոլոր հայերը համախմբվեն։ Հզորանանք, նորից ծովից ծով դառնանք։ I wish. Գիտեմ, մտածում եք հիմա հեքիաթներ են պատմում, բայց ես իրանց հավատում եմ։ Կտեսնեք, իրանց նպատակին հասնելու են։ Բոլորս ենք հասնելու։ I'm so sorry. Ալո։ Մանուկ, նկարն ուղարկել եմ։ Տան սեփականատերը Հակոբ Բեգլարյան։ Ինչ որ կոռուպցիոն սկանդալների մեջ է հայտնվել, բայց հետո հերքվել է։ Չար լեզուներն ասում են, որ անտարբեր չի գեղեցիկ կանանց ու ազարտային խաղերի հանդեպ։ Отлично. Вы знаете, что делать. What is this? Էս ուր ես բերես, էս հոթել ա։ Շիրա։ Էս ուր ես բերել ինձ, իա։ Քո հյուրանոցն ա։ Էսի։ Ասում է, չէ՞ որ վատ հոթել ա։ Հա, բայց չի կարծե, որ այդքան օղորդ կասես։ Hello? Բարև ձեզ, լսում եմ։ Ես website եմ նայել, սիրուն հոթել ա, 5 star հոթել ա, ճաշարաններ կա, էսիկ չի։ Շատ ներողություն, դուք էլ երևի փոքր ժամանակ շատ գեղեցիկ եք եղել, բայց ես չեմ ասում, չէ, որ այդ նկարները ուրիշինն են։ Այնպես որ այդ նկարները մեր հյուրանոցի շուտվա նկարներ են, էլի։ Շուտվա նկարները, ես որ քեզի նկար ղրկեմ, որ 25 տարեկան եմ եւ գամ հետդ ամուսնանամ եւ գամ 70 տարեկան թոպալ մարդ, էդի սխալութեն չկա մի տեղ։ Լավ, չեք ամաչում։ Բա մարդկանց սենց կխաբեն։ Դու գիտեք, որ սխալ գովազդի համար դատ է հասնում։ Հա, էն ժողովուրդ չի գա, այսպես բանի, որ ժողովուրդ իմանա, չեն գա։ Ներողություն, սխալ գովազդը ո՞րն է։ Ասել ենք, որ օրը 3 անգամ հաց կտանք։ Տալու ենք, որ քնելու տեղ կտանք։ Է, կտանք։ Հիմա նկարներն են ուրիշ, էլ ոնց կլիներ։ Website-ի վրա նայել եմ, նկարներ կա, swimming pool կա, ճաշարաններ կա, էսիկ խոզանոցը։ Ես հիմա բանը մենեջերի կանչես, ես իմ դրամս ետ կուզեմ։ Այ, չէ, չէ, կներեք, այդ մեկը չեղավ։ Մենք ձեզ համար սենյակ ենք ամրագրել։ Հիմա 1000 հոգի եկավ, ուզեց, չտվեցինք։ Այնպես որ այդ կանխավճարն էլ պետքա մեզ մնա։ 1000 հոգի էստեղ չեն գա։ Ինչ որ դրել եք website-ի վրեն, սխալ է, խաբել եք։ Հազար ներողություն, պարոն Աղյան։ Կանխավճար եք տվել։ Հա, 10,000 դոլար։ Յա, էն տեսար junk car-ը եկան խելերի հետ։ Հիմի էսա եկանք էստեղ, էսի բանա, խոզանոցը, դու մենեջերիդ կանչե, ես իմ դրամս ետ կուզեմ, ես էստեղ չեմ գնա մնա։ Գիտեք, մեր մենեջերը քաղաքից դուրս է, մինչև գա մի 2-3 ժամ կտևի։ Օ, օքեյ, ես էլ 2-3 ժամ, դե 2-3 շաբաթ կմնամ էստեղ, դե իմ դրամս վերցնեք։ Էսիկ խաբել եք ժողովուրդին։ Պարոն Աղյան, հազար ներողություն, ես այդքան չեմ կարող մնալ, մի քիչ անձնական գործեր ունեմ։ Հա, հա։ Ես որ գնամ, ոչինչ, չէ՞։ Չէ, thank you very much, մերսի, մերսի։ Եղավ, լավ եղեք։ Լավ տղա ես, լավ տղա ես։ Կանչե մեկը։ Հիմի ինքը գնաց, ես ստիպված հոս պիտի մնամ, դե իմ դրամս ետ տաք։ Ինչպես կնաք ժողովրդին խաբեք։ Պարոն This is against the law. You can't do this. Ձեր ճամպրուկները։ Լավ եղեք։ Thank you. Խնդրեմ։ This is false advertising. Էլի կենտան հարցը ինչ եղավ։ Ապրեք։ Այս վիրուսը փաստորեն Հայաստան էլ հասավ, հա։ Ինչ վիրուս։ Չեք լսել այդ կապիկի ծաղիկ ա, ինչ ա։ Չէ, տեղյակ չեմ։ Չի լուրջ։ Շատ վտանգավոր վիրուս։ Հա, կլինի։ Չէ, կներեք ինձ cancel արեք, ես գնամ։ Բայց միգուցե։ Չէ, ոչ մի միգուցե լնեք, նայեք։ Cancel արեք ու անձնագիրս տվեք, ես շատ վտանգավոր է, իրոք չեմ կարող, ես այստեղ մնամ ու Մի վայրկյան չեղարկեմ այդ դեպքում։ ձեզ էլ խորհուրդ կտամ։ Արագացրեք տվեք էլի։ Խնդրեմ ձեր անձնագիրը։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում, պարոն։ Աղայան։ Այդքան էլ ճիշտ։ Ներողություն եմ խնդրում, պարոն Աղայան, դուք ձեզ լավ չեք զգում։ Քիչ մը հիվանդ եմ։ Կցանկանաք ձեզ համար շտապ օգնություն կանչեմ։ Չէ, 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 կը նստեմ, քիչ մը կանցնի։ Ախ, դուք բժշկի զննման կարիք ունեք, իսկ առողջությունը մեր հաճախորդների ամենաթանկ բանն է մեզ համար։ Կը հասկնամ, բայց գիտեք, ձեր քովը կանխավճար ունեմ տուած։ Մի անհանգստացիք, ես այդ գումարը հենց հիմա կփոխանցեմ ձեր հաշվին։ Չէք կրնար։ Այդ հաշվին հետ ալ խնդիրներ կան։ Իսկ կրնամ ես ձեր քովը մնալ այդ կանխավճարի չափով, հետո երթամ։ Հիմա ես ամեն ինչ կանեմ, որպեսզի այդ գումարը վերադարձնեմ ձեզ կանխիկ։ Մեկ վայրկյան։ Խնդրեմ, պարոն Աղայան, ձեր գումարը։ Շնորհակալ եմ։ Իսկ կրնա՞ք ձեր օթոն ինձի դոկտորին քով տալ։ Օթոյով։ Ներեցեք, ցավում եմ, բայց մեքենան հիմա անսարք վիճակում է, բայց ես կարող եմ ձեզ համար տաքսի պատվիրել։ Ոչինչ, ջանակ, հոգ չէ։ Ես ինքս կրնամ տաքսի պատվիրել։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Սես գանձին որտեղից ես գտել, Մանուկ ջան։ Պեղումների ժամանակ եմ հայտնաբերել։ Նախկին տասնամյակի գանձերից է։ Բա սրա համար ես քեզ ինչ մաղարիչ պիտի անեմ։ Շատ բան պետք չի։ Ուղղակի այն տունը, որ մի քանի րոպեից ձերն ա լինելու, մի ամսով տրամադրեք ինձ։ Կարծում ես այդքան հեռու կգնա։ Համոզված եմ։ Դե եթե համոզված ես, ուրեմն մի ամիս էլ իմ կողմից։ Հաշվի, որ այդ տունը 2 ամսով քոնն ա։ Շնորհակալ եմ։ Բայց Դավիթի պահով ինչ կասես։ Դավիթի հարցը չի քննարկվում, որտեւ իրան շատ դժվար եմ պեղել։ Դե ես գնացի։ Շնորհակալություն։ Քեզ շնորհակալություն։ Լավ եղեք։ Իզուր ժամանակ է կորցնում, որովհետև Դավիթն ու Վերբովկեն անհամատեղելի բաներ են։ Hey, where's my bag? I had a brown bag here. All my stuff is in that brown bag. Hey, տիկին։ Ինչ ա եղել։ Է, քու հոթելի մեջ պայուսակս կորել ա։ Ուրտեղ ա։ Այ քեզ բան։ Կարող ա հիմա էլ ձեր կորած իրերի համար մեզ մեղադրեք։ Կարող ա տանն եք թողել։ Listen, բոլոր թղթերս, my credit cards, my money, my cash, everything այնտեղ էր։ Ինչպես եկա Հայաստան առանցենիկ։ Ես չգիտեմ, ես թղթաբանությունից հեռու եմ։ Ոստիկան եմ կանչե, թող գան։ Էսիկ շատ կարևոր բան ա, որ կորել ա։ Լավ, կկանչեմ, շտապ օգնություն էլ կկանչեմ։ It's not here. Այն ժամանակ ինքը ըսաւ, արի ես քեզի տանիմ հյուրանոց։ So, բերեց հոս։ Պարզ ա, պարզ ա, իսկ էդ մանուկին կարող եք նկարագրել։ Well, 35 տարեկան, բոյով, մուրուկով, սև մազերով, էլ ուրիշ բան, ես վստահ եմ, որ ինքը լավ տղա է, ազնիվ տղա է։ Ախր այ հայրիկ ջան, բա դու չես լսել, որ ծիխը մոմուց է, չերծի ոձեցը։ Էյ, ես ռուսերեն չեմ խոսի։ Ինձի պարզ ասէ։ Դե եթե բառացի թարգմանենք, ծիխմ լուռ, օմուտը չեմ հիշում, չրծի ոձեցը, սատանաները խոդի են ընկնում։ Կարճ ասած, մարմանք գետից վախեցի։ Այսինքն հենց այն մարդիկ են գողություն անում, ում կյանքում չես կասկածի։ Դուք ոստիկան եք, թե սաքայատրիստ եք։ Գնացեք ոստիկանություն երա, բայսակս կդի։ Լավ, լավ, իսկ մեքենայի համարանիշը, թիվը կամ մակնիշը կարող ա հիշեք։ Չէ, ինչ եք պիտի հիշեմ։ Այ հայրիկ ջան, էդ չի լինի, չէ՞։ Մի բան ասեք, որ կարողանանք գտնենք։ Լավ չի, լավ չի։ Ոստիկանությունը։ Ահ, մանուկ ջան։ Ահ, տեսար, պայուսակս եկավ։ Պարոն Աղայան, ինչ-որ բան ա պատահել։ Չէ, չէ, պայուսակս կորել է։ Մեքենայի մեջ էիք թողել։ Ա, տեսար, ես քեզի ասեցի, որ ազնիվ տղա է։ Պարոն Աղայան, չլինի մտածել եք, որ Ամեն դեպքում կխնդրեմ ստուգել պայուսակի պարունակությունը։ Ստուգելու պետք չկա։ Չէ, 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 հանգիստ ստուգեք, հավատացեք, դրանով ինձ չեք նեղացնի։ Շեֆ, աշկիս էս մանուկն ուզում է իրան որդեգրեն, տանեն երկրից։ Առավոտից մի բիձա է դիմավորե, հետը ման ա գալի։ Հա, բայց ինչի՞ դες կոպիտ։ Լավ։ Ինչ ասեց։ Ասեց ապրեք։ Ասեց, որ մեզ շատ ա սիրում։ Բա դրա ի՞նչն էր կոպիտ։ Ախպոր պես։ Հələ բանım ավել կա։ Այսինքն։ Այսինքն, it's a joke. You know. Պարոնայք ոստիկաններ, եթե ինձ հետ խոսելու բան չունեք, ես գնամ։ Կարող եք գնալ, քաղաքացի մանուկ։ Շնորհակալություն ձեր բարեխղճության համար։ Շատ գնահատելի արարք էր։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ձեզ, քաղաքացի Աղայան, հորդորում եմ ավելի ուշադիր լինել սեփական իրերի նկատմամբ։ Հատկապես քաղաքի այս հատվածում ու հատկապես այս հյուրանոցում։ Եթե իհարկե կարելի է սա հյուրանոց համարել։ Դե ոչ բոլորն են պատրաստ հետևել քաղաքացի մանուկի օրինակին։ Շնորհակալություն ձեզ։ Բարի ծառայություն։ Պարոն Աղայան, ինչ լավ ա, որ դեռ էստեղ եք։ Չնայած զարմանում եմ, որ դեռ էստեղ եք։ Բա ինչի եք մնացել փողոցում։ Ինչի համարում չեք։ Որտեւ ես ասել եմ, որ էս խոզնոցը չեմ մնա։ Շատ աղտոտ ա, ես իմ դրամս կուզեմ, սպասեմ կը, որ մենեջերը գա դրամս տա։ Շատ ներողություն, մենեջերը հենց նոր զանգեց ու ասեց, որ 6-ից 7 ժամ կուշանա, դեպք ա եղել։ Յա, էսիկ խելար է, հիմա ես պիտի նստեմ էստեղ 7-8 ժամ։ Ինչ ուզում եք, արեք։ Մեր պայմանագրում հստակ գրված էր, որ եթե հյուրը հրաժարվում ա հյուրանոցից, միևնույն ա, կանխավճարը մեզ ա մնում։ Բայց որ հյուրին կխաբեք, նկարները կտեսնեք, ամեն բան իստակ, սիրուն, կու գամ էստեղ խոզնոցը։ Պարոն Աղայան, մի նյարդայնացեք։ Եկեք այդ գումարը ես ձեզ կտամ։ Եկեք տանեմ ձեզ մի հատ նորմալ հյուրանոցում տեղավորեմ։ Դրամի խնդիրը չէ։ Ժողովուրդին կխաբեն, դրամը կվերցնեն, հետև ինչ։ Էս պահեք։ Իսկ ձեր հետ ես հետո կխոսեմ։ Չեք էլ ամաչում։ Մարդկանց ոնց եք խաբում։ Ու ավելի լավ կլինի մի ուրիշ գործ գտնեք։ Եկեք, պարոն Աղայան։ Thank you. Խնդրեմ։ Thank you, Մանուկ։ Ինչ լավ մանչ ես։ Համեցեք, նստեք։ Հավատացեք, իմ փոխարեն դուք էլ նույն բանը կանեիք։ Հա։ Տեղավորվեք։ Բայց քեզ հետ և քու բոսիդ հետ ես հələ չեմ վերջացուցել։ Okay, bye։ Օր եկան։ Բարև ձեզ։ Thank you. Thank you, guys. Thank you very much. Thank you. Oh. Վայ, Thank you. Անչափ շնորհակալ եմ։ Տղեկ ջան, ապրեք շատ։ Շնորհակալ եմ։ Էրիկ ջան, մենք պիտի էլի զանգենք։ Անպայման, Հա, անպայման կզանգես։ Հա։ Հաջողություն։ Էրիկ ջան, ոնց էր։ Դե մի քիչ գերխախ կար։ Հա, ընդամենը մեկ հոգու համար։ Լավ։ Շատ եմ խնդրում, ընդամենը 2 օրով։ Մենք պատրաստ ենք նույնիսկ ավել վճարել։ Լավ։ Չկա։ Ներեցեք, բայց այս պահին ազատ համար չունենք։ Բոլոր համարները զբաղված են։ 2 օրից համարներից մեկը կազատվի։ Ցավում եմ, բայց ոչինչով չեմ կարող օգնել ձեզ։ Էս վերջին էր։ Ասում էի, չէ, հիմա վատ սեզոն է, հիմա ազատ հյուրանոց չես գտնի։ Ինչ անեմ, դի փողոցը քնեմ։ Չէ, իրականում մի հատ տարբերակ կա ու շատ լավ տարբերակ կա, քան հյուրանոցը։ Ինչ է տարբերությունը, ասա։ Տուն վարձենք։ Ինչ անենք։ Ռենտ ընենք, ռենտ։ Նայ, հիմա տուրիստները, որ երկար ժամանակով գալիս են Հայաստան, տուն են վարձում։ Հյուրանոցը թանկ է։ Բա դրա մի խնդիր չէ, ես չեմ ուզում իմ շորերս լվա, իմ տեղս շինե, ես կուզեմ առավոտ կանչեմ, ասեմ coffee բեր, and they bring me coffee։ Այդ խնդիր չի։ Հա։ Օ, պարոն Աղայան, էս էլ տունը։ Nice, nice։ Լավն է։ Ամսական 4500 դոլար։ Վստահ ես։ Թանկ է։ Հակառակ։ Եթե հակառակը, մի այդքան էլ ինձ կարաք տաք։ Բարև ձեզ, համեցեք, ներս հասեք, շատ ուրախ ենք ձեզ տեսնել։ Պարոն Վաչագանն է, էս առանձնատան այգեպանն է ու ամեն ինչը։ Բարև, բարև։ Համեցի, պարոն Աղայան։ Տիկին Աղավնին էլ տնտեսուհին է։ Մի խոսքով, էս տան հայրն ու մայրն են։ Դուք էլ ոնց որ էս տան երեխ են։ Ձեր համար կերեք, խմեք ու վայելեք։ Բարև, բարև։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ։ Նմանապես, երկար ճանապարհից հետո սոված կլինեք։ Մինչև դուք իրերը տեղավորեք, ես սեղան գցեմ։ Okay, բայց ինձ համար մի չարչրվի։ Պարոն Աղայան, բա մամային կնեղացնեմ։ Չարչրվի։ Դե ես գնամ։ Հա։ Մի քիչ գործեր ունեմ, ավելի ուշ կգամ, լավ։ Մերսի, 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 որտեվ 4 անգամ ինձի փրկեցի։ Պարոն Աղայան, նեղացնում եք արդեն։ Հա։ Okay, գնա։ Մոռացա։ Պարոն Աղայան, հիմա էնդեղ շինարարությունը լավ չի երևում, բայց դիմացը Մասիսն է։ Yeah. Okay, ետ կու գաս սոված։ Անպայման։ Բարև, Մասիս։ Հայաստան հասանք։ Wow։ Don't worry about it, okay? I'm not a kid. I know how to take care of myself. And I'm staying in a beautiful place now. It's got a pool and a lake. Did you see the pictures I sent? Okay. Պողոս, երեխա չեմ. Don't worry about it, okay? You just take care of the business over there, so we're making money, all right? I like this. If I knew this place was like this, I would have been here a long time ago. All right, bye. Գիտես, թե Սոլոմոնից դրամ պիտի պոկեն։ No, no, that's not easy. Hey, Վաչա, ինչպե՞ս ես։ Ողջույն, լավ եմ, դուք ինչպե՞ս եք, պարոն Աղայան։ Ես շատ լավ եմ։ Շատ ուրախ։ Հայաստան, դու ինչպե՞ս ես։ I like this place. Հարգելի հանդիսատես, այո, ներկայացման առաջին գործողությունը անցավ առանց իմպրովիզների։ Ես ձեզ շնորհավորում եմ։ Տիկնայք և պարոնայք, Prosecco, s'il vous plaît։ Այո։ Բրավո, զգույշ։ Այո, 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 այո։ Աստված թող մեր գործերին հաջողություն տա։ Լավ, կներեք, Աստված բառը այդքան էլ տեղին չէ։ Չի օգնում, գոնե թող։